Ինչ խնդիրներ կան դպրոցական կրթության համակարգում ըստ ձեզ? Ասեմ ձեզ, առաջին հերթին դպրոցներում երեխաների մեծ թիվը 35-40 հոգի։ Ես կցանկանայի մաքսիմում 20 հոգի լինեի։ Հա, լիքը, օրինակ։ Օրինակ երեխեք չեն սովորում, դասատուները չեն ուզում կարգին սովորեցնեն, դասատուների շատ մակարդակը շատ ցածր է։ Ուհ ավարտում են, գնում են, բայց մակարդակը ինչ։ Սա խնդիր է, այդ եմ ուզում ասեմ, սա խնդիր է, սկսած այդ բանից, ծրագրից, միջև, եսի միջև, ինչ է նշանակում, 9-րդ դասարան, 12-րդ դասարան, ես չեմ հասկանում, թող չգովաբանենք սովետական շրջանի, բայց թող ուրբան ելնեն։ Իրանց մակարդակին, այսօր որ նախարար է հենց թեկուս հասել այդ մակարդակի, այդ սովետական կրթությամբ հասել։ Ես դեմ եմ 12 ամյա կրթությանը, ճիշտն ասած իմ աշունի 12 տարի կրթությունը, որովհետև 12 տարի սովորելը մի քիչ շատ է, ինձ թվում է ավելի լավ կլինի 10 գոնե։ Ինձ թվում է ավագ դպրոցի նորամուծությունը շատ սխալ էր, որովհետև փաստորեն 3 տարին երեխաները բուն կրթական ծրագրով որևէ բան չեն ստանում, ինչ ասում են հիմնական դպրոցի շրջանակներում։ Երևի խորհրդային շրջանի 10-ամյա կրթությունը ավելի ճիշտ էր, քան բան։ Եթե պետք է կարգավորեն այնպես լինի, որ ավագ դպրոցը արդյունավետ լինի, թող անեն, բայց չի այն փորձը, ինչ որ արտասահմանում կա, ստեղ կիրառվում։ Կրթության գիտության նախարարությունը առաջարկում է նոր հաստիկ ավելացնել դպրոցներում, ուսուցչի օգնական։ Կողմեք այս մոտեցմանը։ Ծիծաղելի է, ուսուցիչը պետք է ուսուցիչը լինի, որ օգնական ունենա։ Ոչ մի բան էլ մեզի պետք չէ։ Ես չեմ պատկերացնում, երբեք չեմ մտածել դա ինչ է, պետք է վերլուծել, հասկանալ դա ինչ է նշանակում։ Ճիշտ ասած դեմ եմ, քանի որ ուսուցիչը հենց ինքը արդեն վերապատրաստվում է, հենց իրան օգնական ինստիտուտը պետք չի։ Իհարկե, կարելի է, նորամուծությունները պետք են մեր դպրոցի համար։ Ավելորդ դա պետք կլներ, երբ որ բյուջեն շատ նորմալ լիներ, հնայի աճը կլներ շատ բան, բայց ես պարտքերի մեջ եղող պետությանը ավելորդ ծախսել, օգտագործեն թող բանակի վրա։ Եթե լավ մասնակետը, ես թվում է օգնականի կարիք չունի, կարելի է ուսուցիչներին վերապատրաստել։ Որպես կանոն դիմորդները հաճախում են կրկնօսույցների, ինչպես անել, որ դպրոցն ավարտողը նման ծառայության կարիք չունենա։ Այդպես անել, ուսուցչի հարկը տեղը պահել, ուսուցչի աշճանը տեղը պահել ու պահանջել։ Ուղղակի ուսուցիչը չի կարա 30 հոգուն հասցնի այն մակարդակին, որ բոլորն էլ ստանան այդ կրթությունը։ Պետք է դասարաններում լինեն 10-14, մաքսիմում 20 հոգի, պետք է երեխաներին հատկացի գոնե 40 րոպեանոց դասաժամի ժամանակ 5-ից 10 րոպե, այդ դեպքում հաստատ կրթնուսուցի կարիք չի լինի։ Ինձ թվում է, այդ արդեն դպրոցից է կախված, եթե դպրոցում ուսուցումը լավ է, ինձ թվում է իմաստ չունի։ Դուք ինքներդ բուխ դիմելիս… Ոչ, ոչ։ Դժվար հարց է, որովհետև մի քիչ էլ աշակերտից է գալիս, միայն այնպես չի, որ դպրոցական համակարգը, եթե օրինակ ծանոթներ կամ որ առանց վերապատրաստվելու իրենց ուժերով կարողանում են ընդունվել բու, բայց հիմնականում 6% են կազմում, որ պետք է պարապեն կրկնուսուցների մոտ։ Ես պատասխանեցի ավագ դպրոցը, որովհետև ոչ մի բան չի տալիս։ Պետք է նախնական կրթամալիները ավելի լավ հիմքերի վրա դրվի ու ավելի ճիշտ ուղղությամբ այդ ամեն ինչ անցկացվի, ոչ թե դիմենք կողմնակի ուսուցում, կողմնակի դասընթացներ, վերապատրաստումներ, պետք է հիմքը լավ լինի, ինձ թվում է։